Я очень часто же летаю в Лос-Анджелес к своим учителям, Брайану Трейси и Джеку Кенфилду. И вот когда я лечу в Ереван, у меня такое впечатление, что я лечу в Лос-Анджелес, потому что в самолете одни армяне. Սիրայմի երկու տարին ենք նշում ու դրա համար ընտրել ենք այսպես թեթև թեմա, outbox thinking. Սերգեյ Օզերովն է դեմում ու Սերգեյ Օզերովը վաճառքների և բանակցությունների մասնագետ է, expert, դահլիճում 600-ից ավել մասնակիցներ կան. Մարդիկ ունեն փակող, սենց արգելափակող մտածելակերպ, երբ որ իրանք իրանց առաջը փակում են այդ մտածելակերպով ու հերիքա այդ մտածելակերպում մի փոքր մարդ փոխի ու իր առջև լրիվ ուրիշ դռներ են բացվում։